Նշանառության տակ է գտնում դիրքերից։ Սա որն որտեղ են կառուցել գյուղապետարանը։ Կառուցելու են գյուղապետարանի եւ հանդիսությունների շենքի արանքում, այս նույն տարածքում, որտեղ մենք կանգնացել ենք։ Կասեք, որտեղից են հիմնականում հետանակությունները։ Հետակոծել եւ գնդակոծել են փաստորեն ապրիլյան կարօրյա պատերազմի ընթացքում 3 ուղություններով, միայն թիկունքից չեն հրետակոծել։ Եվ նախկին Շահումյանի շրջանի հատվածից, վերևի հատվածից, հյուսային հատվածից եւ մեր դիմացի հատվածից, որը մշտապես եղել է, մեր դիմացը միշտ եղել են ադրբեջանցիները, ադրբեջանական բնակավայրեր եւ հարավային հատվածից, որը տանում է դեպի նախկին, ոչ թե նախկին, այլ Թարթ քաղաքի հատվածից։ 3 ուղություններից փաստորեն յուղը հերթերա հրետակոծվում։ Պարոն Պետրոսյան, իսկ Հայաստանում էլի կան ապրողներ, հա, Թալիշի բնակիչներ, իրենցից ինչ տեղեկություններ ունեք եւ արդյոք էլի կան հոսք դեպի վերադառնան լեռնային հարավ։ Ցանկություն կա հետ վերադառնալու, ասեմ, որ ապրիլյան դեպքերից հետո Ղարաբաղում ընդամենը մնացել էին 130 բնակիչ, 500 մշտական բնակիչից մնացել էին 130։ Այսօրվա դրությամբ կարող եմ ասել, որ արդեն ունենք շուրջ 300 բնակիչ, դրա կեսը տեղակայված են Ալաշան տեղամասում, ինչպես մենք տեսանք բոլորիս միասին, իսկ մյուս կեսը հանրապետության տարբեր շրջաններում եւ տարբեր գյուղերում։ Այսօր եւս ցանկություն հայտնողներ կան, փաստորեն, ինչպես տեսակ, Ալաշանում արդեն 20 տնակների հավաքման գործընթացների ընթացքի մեջ, նա վերջանալուց հետո մենք ընտրել ենք հանրապետության նախագահ եւ համոզված եմ, որ կընթառաջի եվս 10 տնակներ տեղադրելու համար։ Այսինքն մենք այդ տնակները ամբողջությամբ պետք է բնակեցնենք։ Ունենք արդեն այդ քանակությունը ընտանիքների, որոնք ցանկություն են հայտնել դեպքում։